Հայկական Կարմիր Խաչի ընկերությունը որպես պետությանը օժանդակող կառույց եւ որպես մարդասիրական կառույց, ի դեպ ամենահին կառույցներից մեկը Հայաստանում, արդեն 105 տարեկան կառույց, առավոտից այստեղ է, իհարկե աղետների կառավարման բաժինը իր գնահատումն է իրականացրել, տարածքի զննություն է իրականացրել։ Այս պահին ունենք տեղակայված մեկ առաջին օգնության կետ եւ ենթադրաբար նաեւ եւս մեկը կտեղադրենք։ Առաջին օգնության կետերը նախատեսված են բնականաբար ոչ միայն Հայաստան մուտք գործած անձանց առաջին օգնություն ցուցաբերելու, նաեւ հումանիտար այլ նշանակության աջակցություն ցուցաբերելու եւ անգամ հետագա հնարավոր երկարաժամկետ աջակցության համար։ Այս պահի դրությամբ հա այնտեղ ինչ որ ջրի օգնություն, առաջին օգնություն կամ տվյալների հավաքագրում, թե մարդիկ առաջինը հենց ինչի կարիք ունեն, եւ ըստ կարիքի, այսպես ասած, կարիքի մոնիտորինգային գնահատում իրականացնելով, եւ ըստ կարիքի նաեւ ուղղորդում ենք դեպի մեր կենտրոնական գրասենյակ, ազգային ընկերություն Պարոնյան 21 կոտորակ 1, որտեղ նրանց արդեն մեր մյուս գործընկերներն են, հա, աջակցության ծրագրերով ծանոթացնում այս պահին։ Մեզ դիմում են նաև թեժ գծի հեռախոսահամարի միջոցով, ի դեպ մեզ լսողները եւս կարող են ցանկացած հարցի պարագայում զանգահարել 8184 հեռախոսահամարին, դիմում են նաև անձնապես այցելելով ազգային ընկերություն։ Մենք բնականաբար մեր կենտրոնակայանում, կենտրոնական գրասենյակում աշխատող մեր գործընկերների հետ մշտական կապի մեջ լինելով, ունենք տվյալներ, որ բավականին այսօր մոտ, եթե չեմ սխալվում, 5-ից 7 ընտանիք մոտեցել է եւ արդեն իրենց կարիքները արձանագրել են, թե ինչի պահանջ եւ կարիք ունեն։ Ասացիք երկու կետ կա, հա, հիմա մեկ է։ Մեկը այստեղ է, երկրորդը դեռ նոր պետք է բացազատվի։